Հնդկաստանում տեղի է ունեցել 72-րդ Miss World գեղեցկության մրցույթի բացման արարողությունը, որի ընթացքում դերասանուհի Ադրինե Աճեմյանը ներկայացել է երևանյան տարազով, որը կրել են 19-րդ դարի արիստոկրատ երևանցի կանայք։ Հագուստը ստեղծել է հայտնի ոճաբան Գևորգ Շադոյանը՝ հատուկ Ադրինե Աճեմյանի և Միս Աշխարհ մրցույթի համար։ Մրցույթից հենց առաջին կադրերի հրապարակումից հետո միանգամից սկսվեցին քննարկումները։ Շատերը հիացմունքի խոսքեր ասացին մեր պատվիրակի հասցեին, շատերն էլ անդրադարձան տարազի ընտրությանը։ Պահեստազորի ավագ լեյտենանտ, ազգային զարդանախշերով հագուստների մոդելավորող դերձակ Գոհար Ասատրյանը ֆեյսբուքյան իր էջում լուսանկարներ է վերահրապարակել Միս Երևան ֆեյսբուքյան էջից ու գրել. «Զարմանահրաշ երևանյան տարազը մեծ բեմերում, ապշում եմ ոճաբանի գրագիտության մակարդակի վրա։ Ես ոնց չէի ֆայմել նման տարազ ստեղծել։ Ու էստեղ, բացի քրդագնչուական տաճկական խառնուրդից, ձեր ուշադրությունն եմ հրավիրում ոտնամաններին, 19-րդ դարի և ժամանակակցի հրաշալի միությունից ստացվել է այսպիսի գեղո հագուստ, ու սրանով ներկայացվում է հայոց մշակույթը ամբողջ աշխարհին»։ Հարց. Չէր լինի՞ այս աղջկան ուղարկեինք Հայաստանը ներկայացնելու կոնկրետ Շատախի, Այրարատի, Վասպուրականի, Կարինի տարազներից որևէ մեկով, բուն հայկական տարազով, հայկական ոտնամաններով, սա ի՞նչ է։ Ու մի հատ էլ բացատրություն են գրել, դե բա 19-րդ դարի երևանյան տարազ, փայլփլուն կտկտիկներով էլ մութ ու լույս տարիների երևանյան ոտնամանների եզակի նմուշ։ Դուք հայ չեք դառնա, աղավաղեք ինչ ունենք, ձուլեք մեր մշակույթը տաճկականի մեջ ու պրծնենք, ողբամ մեռելոց, կոչեմ ապրողաց։ Այս մասին գրել էր Գոհար Ասատրյանը, իսկ մենք առաջարկում ենք դիտել Ադրինե Աճեմյանի մուտքից մի հատված ևս։ 19-ամյա դերասանուհի Ադրինե Աճեմյանն, ով կներկայացնի Հայաստանը Միս Աշխարհ հեղինակավոր միջազգային գեղեցկության մրցույթում, ինստագրամյան իր էջի սթորիզ բաժնում տեսանյութեր է հրապարակում ու տեղեկացնում, որ պատրաստվում է մրցույթին։ «Ինստագրամում պասիվ եմ, քանի որ շատ խիտ գրաֆիկով ենք այստեղ պատրաստվում։ Այսօր սկսելու ենք շոուի բեմադրական փորձերը, կփորձեմ ցույց տալ ընթացքը», ասել էր դերասանուհին։ Հավելենք նաև, որ Հայաստանը տարվա ընդմիջումից հետո կրկին կմասնակցի Միս Աշխարհ մրցույթին։ Այն անցկացվում է Հնդկաստանի Թելանգանա քաղաքում մայիսի 7-ից 31-ը։ Ադրինե Աճեմյանը կպայքարի 130 գեղեցկուհիների հետ։ Հիշեցնենք նաև, որ Ադրինեն նկարահանվում է «Ծով աչքերի պատճառով» հեռուստասերիալում, որը եթեր է հեռարձակվում Արմենիա հեռուստաընկերությամբ։ Պատերազմական իրավիճակում հայտնված յուրաքանչյուր փոքր երկրին աշխարհի օգնությունն է պետք, խաղաղություն է պետք։ Այս մասին մամուլի կենտրոնում կայացած ասուլիսում հայտարարեց «Միս Աշխարհ 2025» գեղեցկության համաշխարհային մրցույթում Հայաստանի մասնակից 19-ամյա Ադրինե Աճեմյանը։ Պատասխանելով այն հարցին, թե մրցույթում ինչ կարևոր խնդրի վրա կկենտրոնացներ աշխարհի ուշադրությունը։ Աշխարհին պետք է տեղեկացնել, որ փոքր երկրները, այդ թվում Հայաստանը, երբ հայտնվում են պատերազմական իրավիճակներում, նրանց աշխարհի օգնությունն է պետք, ասաց Ադրինեն՝ չկարողանալով զսպել հուզմունքը։ Նրա խոսքով, իր ընտանիքն աջակցել է մրցույթին մասնակցելու իր որոշմանը, քանի որ Ադրինեն մասնագիտությամբ դերասան է, սովորում է թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի երկրորդ կուրսում և նկարահանվում է հեռուստասերիալներում։ Հույս ունի, որ իր հանդիսատեսն ավելի ակտիվ կլինի և կաջակցի իրեն։ 3 տարի անց, անկախ նրանից, թե Հայաստանը ով կներկայացներ մրցույթին և ինչքան տաղանդավոր կլիներ, Հայաստանի համար արդեն իսկ մեծ նշանակություն ունի մասնակցությունը, քանի որ մեր երկրի անունը կհնչի, դրոշն ու մշակույթը ևս մեկ անգամ կներկայացվեն մեծ բեմում, որը հիանալի հնարավորություն է, ասել էր նա։ Հավելենք, որ Միս Երևան Փրոդաքշնն է ընտրել «Միս Աշխարհ 2025»-ին գեղեցկության մրցույթում Հայաստանի ներկայացուցչին։ Փրոդաքշնի տնօրեն Արմինե Մուրադյանը իր ելույթում նշել էր, որ Ադրինեն շատ լավ երգում է, ավարտել է երաժշտական դպրոցը, 12 տարի պրոֆեսիոնալ պարով է զբաղվել և ունի բոլոր շանսերը մասնակցելու «Միս Աշխարհ 2025»-ի տաղանդի վերաբերյալ գրեթե բոլոր մրցույթներին։ Ասուլիսին ներկա էր նաև «Միս Հայաստան 1998» թվականին, «Միս ԱՊՀ 1999» թվականին Գոհար Հարությունյանը, ով մինչ այս Հայաստանում անցկացնում էր «Միս Աշխարհ Արմենիա» և «Միս Տիեզերք Արմենիա» մրցույթները։ Նա իր հետ բերել էր «Միս Աշխարհ Արմենիա» մրցույթի թագը, որն ավանդաբար փոխանցվում է բոլոր մասնակիցներին։ Այս թագը «Միս Արմենիա» հիմնադրամից, որն այլևս չի գործում և չեմ կարծում, որ ապագայում կգործի, հանձնվում է «Միս Երևան Փրոդաքշնին», որպեսզի նրանք շարունակաբար երկար տարիներ կազմակերպեն և հայ աղջիկները մասնակցեն «Միս Աշխարհ» մրցույթին, ասել էր Գոհար Հարությունյանը։ Եվս մեկ անգամ նշենք, որ «Միս Աշխարհ 2025» թվականի գեղեցկության համաշխարհային մրցույթին այս տարի մասնակցելու են 130 երկրների ներկայացուցիչներ։ Star News-ն այս հոլովակի համար առանձնացրել էր այսքանը։ Հաջողություն ենք մաղթում մեր պատվիրակությանն ու Ադրինե Աճեմյանին։